Բարև բոլորին, ձեզ Խորեն Գեյմերը և Սոֆին։ Ու ժողովուրդ ջան, այսօր էլի մեր FC Mobile-ի upgrade-ն ա եկել, Չեմպիոնների լիգայի событиան ա եկել ու տենում եք իմ թիմը, որը 119 over ա, ես հանել եմ 116 Դի Մարիա, որը կարմիր ռանգ եմ հանել, 115 Սադիո Մանե եմ հանել, այսօր այնքան եմ իր հետ խաղացել, որ արդեն մոռանում էի անունը, մեկ էլ Գվարդիոլ եմ վերցրել, որովհետև հիշում եք իմ անցած ԼԲ-ն ինչ վատներ, Նունո Մենդեշներ 110 էդի շատ վատներ, ու մենք այսօր արդեն սաղ տեղերից ինչքան կարացել ենք, սենց ասած, պեղել ենք ցամաքվետ, հետ, հիմա դուք տենում եք իմ մոտ 1070, 1170, բայց որ տենում եք, ես 16 դրաֆտ ունեմ։ Ես ամեն տեղից դրաֆտներ եմ վերցրել, որ այսօր պակեր բացենք։ Ու օ, այստեղ Կասիլիաս ունենք։ Ես չգիտեմ որ պակը բացեմ, որ այն մյուս պակը մեզանից չնեղանա։ Այսօր կտենենք մեզ ամենաշատը որն ա ձեռնտու։ Այս չգիտեմ է որից բացենք։ Լավ, եկեք էս սրանից բացենք։ Ահա, գնաց։ Էսի ես եմ բացում, հիմա իմ հələ մի հատ էլ դու ստից բաց, Սոֆին ա էսի բացում։ Ժակ, բայց ես իմ միտքը փոխեցի, ուզում եմ արդեն ստեից բացեմ։ Լուրջ եմ ասում, ուզում եմ ստեից։ Լավ լացրեց։ Էսի է, հա, դու էլ կբացես։ Իհարկե, սպաս, էսի ես եմ հա, չէ, վատ էր լցել։ Թող ես ստեղ եմ։ Հա, սխմ է։ Սոֆին համարյա կեսը չգիտի սրա։ Հա, նոր այնքան էս խաղացողին, մի հատիկ էլ ես։ Բայց ես։ Վատ լցրեց, walkout չկա։ Դու մատդ, ադե։ Վատ էլի լցրեց։ Հիմա 10 հատիկ անոց գնաց։ Ոնց որ այդքան էլ լավ չի լցրել, բայց։ Եվ Տեսնենք ինչ է գալու։ Դե վիրություն ժողովուրդ ջան, շատ վատ բան ենք անել, այն որ Ճիշտ ա։ Էն է մեր գլխին։ Որ այդքան ցամացի հետ անիմաստ էր ծախսելը սրա համար։ Պատկերացրեք, որ էդի ա։ Այ ժողով, օրը մենք 5000 ցամացի հետ էս դե ստացանք, դե զաց։ Սա իր մի հատիկ է, երկու հատիկ է կբացենք։ Երկու հատիկ է կբացենք, թող։ Այ։ Այ եմ սարքում, ինքնից եթենք տես բացենք։ Դե երկու հատից ասենք մեծ քարախ կեռա տալի ու всё։ Եվ բացում ենք պիկը։ Walkout չկա։ Եկեք մի հատ ստեգից բացենք։ Չգիտեմ walkout կա թե չէ, որտեղ ստե։ Այ քարա Լուկակու։ Մի հատ է ես բացեմ։ Պետք է ունենանք որ բացես։ Մն այսօր ինչ ֆուտբոլիստներ նախ հանեցինք։ Էս ես հաստատ, այս ես հաստատ Ռոնալդոյի տեղը չեմ դրի, մոռացեք։ Այս սրան կարամ բերեմ, բայց դժվար բերեմ։ Ստեղ ոչ մեկը չի անցնի թիմ բնականաբար։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ձեր դեռ այսօր Խորեն Գեյմերը, այսօր ոչ մի բան կարդացել չհանեցինք, ամենաբարձրը որ հանել էինք 115-ն էր, գոնե մի հատ 116 ասենք տար, էլի լավ էր։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ձեր դեռ Խորեն Գեյմերը, դրեք լայքերը, բաժանեցեք ալիքին։ Դե ինչ, այսօրվա վիդեոն այսքանն էր, stay tuned։